Եսասելեմ որ նստելեմ նստածու եւ հացադուր եւ այսօր որոշում եմ որ պետք է նստեմ հենց կառավարության շենքի դրան բեմը նստած եմ հացադուրի ով ուզում է զովածի մայրեր թողան միանան Տիկին Մարգարիտա, ինչ պահանջ ունեք։ Ինչ պահանջ ունեք։ Մենք հունվարը մի րոպե, հունվար ամսից մինչև օրս զինվոր հասարակական կազմակերպությունների համագործակցություն համակարգող խորհուրդը հղում է կատարել թե ինքնասպանությունների հետ կապված, թե զովածների հետ կապված, որ հարգարժան կառավարություն, մենք իշխանամայր չենք, փոխվել է իշխանությունը, փոխվել է կառավարությունը։ Դուք ասում եք, որ ժողովուրդը իշխանության աչքն ու ականջն են, ակնկալում ենք, որ զովածի ընտանիքներն էլ կլնեն իշխանության աչքն ու ականջը, եւ մեզ կընդունեք եւ հարցին կտակ լուծում։ Քանզի 2015 թվականի զոհերի մեծ մասը բարկած ինքնասպանության բարկածը, եթե նրանց ականի պայթունից բերում ես, փակ տակաղով տալիս ես ծնողներին, ուրումս բարի եղե ծնողին, միայն ու միայն հոգե հանգստին մի ներկայացեք, երկու հոգով ու թողեք գնացեք։ Երրորդ նամակը, առաջին տիկինը հայտարարեց, որ ոչինչի համար զովել են տղաները, ոչինչի համար են զովել։ Ձի տեղեկանքները գրությով հանդերձ տվեցի տեղեկանքները, որ մենք հետ ենք տալի կառավարության սոց փաթեթի տեղեկանքները զովածի ընտանիքները, եւ պահանջում ենք, որ տեղեկանքի փոխարեն հետ տան մեր որդիներին, եւ մնաց անպատասխան։ Հղում կատարեցի ծոցապ նախարարություն, պահանջելով 668 հրամանը, այդ 30,000 թոշակները, որ տալիս են զովածի ընտանիքներին, 30,000 դրամները, որ փոփոխության ենթարկեն եւ զովածի ընտանիքին տան նորմալ թոշակ, որպեսզի չդառնան մուրացկանը։ Սոցիալ նախարարությունից գրության պատասխան ստացա, որ վարչապետի հանձնարարականը կա, որ 2020 թվականին, եթե հնարավոր լինի, կանդրադառնան։ Ու չանդրադարձան։ Եկավ կառավարության նիստը, կառավարության նիստի ժամանակ վարչապետը միանշանակ որոշում կայացրեց, որ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերին դիհատկացնեն։ Մենք փող ունենք, տեղավորենք, տեղ չունենք։ Հատկացնել 30 միլիոն գումար օպերայից մինչև քաղաքապետարան ցուցարարներին, որոնք աթոռակռիվ էին տալի։ Քավրիցի մենք մեր երեխեքին տվել ենք ծառայողական պարտը կատարելու, ապա բարի եղի զոհասեղանին դրած որդե կորուստ մայրերին պատասխան տու, ոնց է փողոցային կռվի համար, աթոռակռվի համար հիշում ես 30 միլիոնը, իսկ զովածի ընտանիքներին ասում ես ոչ։ Սա է վարապացուցը ոչի, որ 9-30-ից մինչև հիմա մենք նստած ենք, կառավարությունը անտեսում է զովածի մայրերին։ Ես կոչ կանեմ մեր մայրերին ստապեն, որ իրենց որդին է ճակատագիրը, երկու տարի բանակում իրենց բալեկին իրանք տիպային։ Չեք պատրաստվում անդ տիկին Մարգարիտա։ Պատրաստ, արդեն պատրաստ եմ, նայ ցեմենտի վրա նստածուցի եմ։ Նստել եմ, մինչև վերջ նստելու եմ։ Մինչև ինչ չլինի, կառավարության անդամները չմոտենան։ Մինչև կառավարությունը այսօրվա նիստում վարչապետի գլխավորությամբ որոշում կայացնի, որ զովածի ընտանիքները, նույնիսկ այն պահպանող միլիցոնները, որ սասնա ծղերի ձեռքով զովեցին, նրանց էլ պիտան 30 միլիոն։